Հենց չափահաս դառա, որոշեցի վարկ վերցնեմ։ Գնացի բանկ, ասին վարկային պատմություն չունիս։ Դուսի լավ, դե երթամ գործի ընդունվիմ, գրանցված աշխատող եղնիմ, կարող ա տան։ Գնացի գործի ընդունվելու, ասին աշխատանքային փորձ չունիս։ Ինձ չկայացած մարդու հարս զգացի։ Փող ուզի չտվին, կուզեի աշխատեի չթողին։ Մի հատ նոր տերմին կա, ֆինանսական գրագիտություն կկոչվի։ Հիմիկվա ծնողները շատ կուզեն, որ իրանց երեխեքը ֆինանսապես գրագետ մեծնան։ Իսկ մեր ծնողները մեզի պրոստը կուզեին մեծցնեին։ Հնարավորություն մանկուկ այն մեզի մեծցնելու։ Մեր սերունդը ֆինանսապես կայուն եղել է ընդամենը մի տեղ՝ GTA-ում, բայց երբ որ հեսոյամ կհավաքեր։ Հես նոր սերնդի համար էս հեսոյամը երևի պրոստը հենվել եմ կլավիատուրային, այդպես բառ է, էլի։ Հայաստանում վարկով բիզնես անելը առհասարակ ձեռ չի տա։ Տոկոսների ինչ-որ չպսակված տալ է եղնի։ Էն որ շատ ագրեսիվ է ու տարիքով էլ է, ագրեսիվությունը вообще ասրվե։ Ֆինանսապես գրագետ մարդը այն մարդն է, ով որ կօգտվի անթերիսի նվեր քարտերի անվճար առաքումից։ Համ իրան նվեր կենեք, դառնա ավելի մոտիվացված, ավելի ինքնավստահ։ Այդ եղավ ֆինանսապես ճիշտ մոտեցում։ Գրագետ մարդը կրնա իրան նվեր անե։ Հիմի ֆինանսապես գրագետ մարդը այն մարդն է, որ կերտա Ամերիկա սաղ բանկերից վարկ կվերցնե, գցե հետ կուկա։ Չէ, դե պրոստը ճշտում է։